Մենք այսպես ծանր-ծանր, կամ ոչ թե ծանր, այլ ավելի շատ իրերով վերադառնում ենք տուն, մի քանի բան էինք պատվիրել, մի մասը եկել է, մի մասը չի եկել, ընթացքում ա գալու, մինչև անձրևը կտրվեց, այստեղ անձրևների սեզոնն է։ Շատ են անձրևները այս պահին, օրվա մեծ մասը անձրևում է։ Ու քեզ թվում է, թե վերջ անձրևը կտրվեց, էլ չկա, անձրև չի գա, բայց մեկ էլ տեսնում ես, հանկարծակի շատ ուժեղ անձրև է սկսում, հետո նորից դադարում է, մի խոսքով անձրևային շրջան է։ Մենք մինչև եկանք տուն, Ջեսն էլ եկավ արագ-արագ, որովհետև պետք է Ալեքսի Բելգիայի ուսուցչուհու հետ ենք խոսել, այսօր օնլայն պետք է միացնենք, երեխեքը իրար տեսնեն, ինձ էլ շատ, ինձ էլ Ջեսն էլ շատ է հետաքրքրում, ոնց որ քան որ այստեղ ենք, տեսնենք Ալեքսի ռեակցիան ոնց ա լինում, ինչքան ա կարոտել, մեր համար այդ շատ կարևոր է, հիմա տեսնենք, թե ոնց ա իր ռեակցիան լինելու ու ինչ կուզենա, արդյոք կուզենա հետ գնա, ոնց, մի խոսքով, այդ ամեն շատ հետաքրքիր։ Չեսնե որ ստեղ է, եկեք բացեմ ես, դեռ մի 10 րոպե կա մինչև մի հատ բան անենք, ժամերի առումով պայմանավորվել ենք 10 րոպեից նոր կապ կհաստատենք միասին։ Այստեղ եկեք բացեմ, տեսնեմ որն ա եկել, որը չի եկել։ You want to help me, honey? Yeah. Yeah? Yeah. I'll tell you. Ջեսը հիվանդ է իմիջիալոց, համ ջերմություն ունի, հազում է, գրիպ ա, չգիտեմ, վիրուս ա, թե մրսել ա էս, իմիջիալոց շատ-շատ խոնավ ա, էս տուփերը ոնց որ թաց լինեն։ Բելգիայից մեր հետ պլաստիրինի Ալեքսը բաներ ուներ, որ դրել էր, չորացել էր։ Եկեք մինչև Ջեսը բացի, եկեք ցույց։ Այս սրանք պլաստիրինից ա, սարքել էր ու ինքը չորացել էր ու սրանցով ինքը խաղում էր, հետը բերել էր։ Ստեղ սենց մնալով խոնավությունից բան ա դառել, պլաստիրին ա դառել, փափկել ա, այ տենց խոնավ ա։ They're always willing to please. Ah, They only come up to your ջրի knees. I like Chinese. Ջրի շիշը հիշում եք, չէ՞, մոռացել եմ։ Պատվիրել ենք, լավ ա, եկավ։ It's good that it came. I was worried that it will not be here. Էս ինքն ա ընտրել։ It'll be useful for him. Հա, That's cute, no? Yeah. Oh, it's very cute. Սենց ավտոբուսիկ ա։ Մի խոսքով իրա ջրի շիշն ա լինելու դպրոցում։ Հուսամ շուտ չի կոտրվի։ Ստեղ թելեր ունի, սենց կարա բան անի։ Ուսից գցի։ Ինչ որտեղ գնալուց։ Ոնց է էս բացվում։ Excuse me. Սա կբացենք լավ։ What is this? Story from the Ramayana. It's a puzzle. Ա, puzzle. Puzzle from the Ռամայանի puzzle-ն Sita ա, Radha. 49 կտոր։ Puzzle-ներ սիրում ա, հավեսով հավաքում ա, Be nice for him. քանի որ այստեղ ենք, այստեղ ենք։ Իմջալոց այն մյուս puzzle-ը շատ լավն էր, հեսա մի հատ ցույց տամ էլի, էս իրանց պատմություն չէ, Ռամայանան իրանց I might give him a surprise հայտնի, away. ես չեմ կարա շատ ավելի I think you give him a մանրամասն big surprise away. ասինչ նա։ Oh, they're not Ա, bad. ձեռքի սրբիչներն են։ Ooh, not bad. Ձեռքի I like them. սրբիչ էի պատվիրել։ But they are very, Oh, they're it's, like hand they are, towels. Yeah, and they are very light, but it's okay. They're not It's bad. not bad, yeah. Not bad at Որակը all. շատ չեմ ասեն It'd be nice for the հաստ լավ։ bathroom to dry your hands and Հա, stuff. ձեռքերը խոհանոցում։ You know Քանի what? հատ ա մեջ։ Can I take one? I want to put it at my workplace. Honey, They you don't can have one. You can take even two. Գործի տեղը ասում է բան չունեն, իրանք տենց ոչ թուղթ ունեն, որ ձեռքերը լվանում են այդ իրանց լվացվելու տեղը զուգարանում, ոչ սրբիչ ունեն, ոչ մի բան չունեն, ասում է դուրս ես գալիս տենց թափ տալով հետ ես գալի, ասում եմ դե մարդիկ տենց են անում։ Հա, քանի հատ ա։ Այտենց եսի մի ինչ որակ չի, բայց շատ լավ ա, նախ լավ ա, որ թեթև ա, մեկը կարամ օգտագործեմ սեղանի շոր, սեղանի շոր եմ ուզում, պատվիրել ենք չնայած։ Այս մեկի վրա ոնց որ թել կա քաշած, թե չէ, ինչևէ, կօգտագործենք։ Սա այսպես։ Հա, մի հատ ուզում էի մյուս փազլը ցույց տայի ձեզ։ Հնդկաստանի նահանգների փազլներ հավաքել էինք միասին ու քանդվել ա։ ինչ որ նորմալ է։ Մի րոպե։ Ու ինչն ա շատ ինձ դուր եկել, այս փազլի հետ կա նաև քարտեր, ու քարտերով նաև սովորում ենք, թե որ նահանգում, օրինակ, որ ճաշատեսակն ա, ինչ կենդանիներ կան, local dance, տեղական որ պարն ա այդ տարածքում, ամեն տարածք իր պարը ունի, ինչն ա սուվենիր այնտեղից ու ինչ որ ֆակտ, ինչ որ մի պատմական ինչ որ մի փաստ այդ տարածքի հետ կապված այստեղ անկյունում նշված է։ Այս քարտի երկու կողմերը կա, որ հետո կարող ես նաև այստեղ նայել, գտնել, մի խոսքով շատ-շատ ենք հավանել սա, շատ հավես փազլ ա։ Այսպես ես բացեցի, փաստորեն այս պատուհաններից, այս հետևի հատվածից սեղմեցի, որ ինքը դուրս գա։ Պլաստմասա, հուսամ, որ շուտ չի կոտրվի։ Այս սա է գոտին։ Եվ այս էլ տպեր ա, որ կարա կպցնի իրա շշին։ Շիշը կլվանամ հիմա, նոր թելը կամրացնեմ, որ չթրջվի։ Հաց բաց զանգը դպրոցից եղավ, ուրախ էր Ալեքսը շատ, նա նապաստակներին ցույց տվեց, այնտեղ դուք էլ գիտեք, որ նապաստակներ տեսել եք կան, գնում են առավոտյան, մի քիչ կողքերը պտտվում են, գալիս ենք, ընկերների հետ դա էր ուզում կիսվեր, խոսեցին, ասեց, թե ինչպես է այստեղ բարևում, ինչ ա ուտում, մի խոսքով հետաքրքիր էր, նոր վերջացրեց, ասում եմ, կարոտել ես ընկերներիդ, ասում է, հա, շատ, ասում եմ, կուզես հետ գնաս, երկար մտածեց, ասում եմ, թե մնանք այստեղ, ասում եմ, որ գնանք, ուզում եմ անպայման, որ բոլորով միասին հետ գնանք, ասում եմ, դե կարանք գնանք ես ու դու, սպասենք մինչև դադին գա, դադին աշխատի այստեղ, չէ, ասում եմ, ուզում եմ միասին գնանք, եթե գնանք միասին, եթե չէ, այստեղ մնանք դադիի հետ, հետո գնալուց միասին գնանք։ Մի խոսքով, ընկերներ, էդ էր, հետաքրքիր էր ինձ, ինձ շատ-շատ հետաքրքիր էր իր ռեակցիան, մանավանդ այնտեղ ունի մոտ ընկերներ, մոտ ընկերների հետ խոսեց, ինձ թվում է, իր մոտ ընկերները ավելի հուզված էին, քան ինքը, ինքը մի քիչ ցրված էր, ուրախ էր շատ, բայց այդպես այն փոքրիկը, բանա, հուզվեց, իսկապես հուզվեց, լացում էր, այդպես, ընկերներ, էդ էլ այդպես։ Ինչևէ, վաղվա երեխան դպրոց ա գնալու, կտեսնենք այստեղ ոնց կանցնի, ոնց կհարմարվի իր դպրոցին, բայց առաջի որ շատ ուրախ էր, երբ որ գնացել էր։ Անհամբեր նաև այդ օրվանն եմ սպասում վաղվան, թե ոնց ա ինքը հարմարվելու ու ինչ տրամադրությամբ ա հետ վերադառնալու։ Վիրուսը անգել հեչ լավ չի զգում իրան, նոր խնդրեց, որ դեղ տանեմ իրեն, երեխու հետ դեղ ենք տանում, ոնց որ իրա մոտ գնալու ճանապարհին ենք, հետո չգիտեմ ինչ ա, թե մրսել ա, թե վիրուս ա անգել, չեմ կարող ասել, բայց լավ չի տանում։ Okay, իսկ ուզում ես մեզ մեր քո ավտոբուսը ցույց տաս։ Հա? Հələ ցույց տուր տեսնեմ։ Հավանում ես ջրի շիշը։ Հա, չեմ փորում, չէ։ Let me put it here on the corner. Okay? Okay. Ոնց ասես, չէ։ Հա. And then up again. And then up again. Up, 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 all the time, up, up, up. Մենք դեղը հասցրինք հիվանդին։ Միասին էլ տուն կգնանք, արդեն տուն գնալու ժամն է։ Well, how did you know there were shoes? Ես մա թողեք ես եմ տանում մեծ տատուփը, բայց դատարկ է։ You know everything. And the black We'll have to figure out. Ես ին մրգերով եմ զինել, որ շուտ լավանա, միրգ վիտամին ստանա։ Ես էլ էս բացեմ, հələ տենամ։ Նենց վատ հոտ ա գալիս էս տուփերից, ոնց որ փթած բանի հոտ գա։ Ինչ ա անունը։ Փթած պանրի, սենց անդուր հոտ ա գալիս։ Huh? Я, ես ասում եմ, վաղը դե երեխու յունիֆորման, You want me to film you while ասում you եմ, do that? Cute կլինի։ No, it's okay։ Ես ասում եմ, նկարեմ քեզ։ That mango is excellent. Մանգոն, հա, լավն էր, լավ հասած մանգո էր, երեկվա վերցրածս մանգոն։ Եկել է փոշու շորը ինձ համար, շոր էլի, microfiber։ Oh, that's Հա։ Այս կոշիկներն են, բա Plaid, oh, I guess so. Տոպրակի մեջ։ Hand me the bag, I'll do it. I did, honey, don't worry. Oh, they're cute. Սև, հա, հարմար կլինի։ Սև կոշիկներ են ուզում, սա կոշիկը կոշիկ ա, էլի բանը, բայց հարմար կլինի։ Սև կոշիկներ ու սև նասկիներ են ուզել, նասկիները հինգշաբթի են գալու, դե թող ներող գտնվեն այստեղ, երեխեն բանով կգնա, բայց First time հարմար I've seen shoes կլինի։ in a bag. Բայց հարմար կլինի, Got օքեյ։ Chinese, who's willing to please. Փափուկ ա ստեղ, լավ ա, չի անհանգստացնի, ինքն էլ բան ա, թել ա էլի, սենց լիպուչկաներով, լիպուչկա ասեցին, որ Cute, լինի։ no? Հա, այս փուչիկ, այն որ հիշում եք, լացում էր փուչիկի համար, մեքենայի մեջ այնքան ասաց, ասաց, մամի, բայց դու ասեցիր, խոստացաք, որ ինձ էլի փուչիկ կտաք։ Այսպես փուչիկը մի տուփով չէր, բաներ կա, որ պատվիրում ես, անպայման երկու տուփ պիտի պատվիրես, մի տուփ չի լինում։ Ես մկրատ ա պատվիրել, այն որ ասում ա, տուն ա պետք կգա։ You can keep it there for a minute. Այստեղ սրբիչ խոհանոցի համար, հետաքրքիր է ինձ որակ, ինձ թվում ա սենց բարակ մարլյա ա լինելու, էլ տեսնեմ, չէ, վաֆելնի մատերիալ ա, վաֆելնի ա, դա, այսպես, ստեղի խանութում ծախում են, բայց բաց ա, այնքան կեղտոտ ա, ցեխոտ, փոշոտ, որ դրա համար չվերցրի խանութից տեղի, այս մեր մոտի խանութից էլ, ոչ թե այնտեղ։ Bug Էս spray. էլ բանա, մոծակի spray, համար right. էլի, փչենք, որ մոծակները մեզ չուտեն, ընթացք, ընթացք պատուհանը որ բացում ես, լցվում են։ Այսքան ընկերներ, մեր այսօրվա պատվերները սրանք էին, մնացածը կգա ավելի ուշ։ Ոնց ես քեզ զգում? How are you, honey? Բան եմ սարքել, կեռապլու։ Սանտրիկի հարցերն էլ տեսնենք ինչ ենք ուտելու։ Ալեքս։ Արի։ Արի։ Երեկ ինչի համար եք լացում։ Բարի լույս բոլորիդ, սիրելի թանկագին բարեկամներ, մեզ մոտ այսօր Ալեքսիս դպրոցի օրն ա, չորեքշաբթի օրը, ամսի 28-ն ա, իրանց մոտ ոնց որ սեպտեմբերի 1 լինի, էլի, տարին ա սկսում։ Բայց տարբեր տեղեր տարբեր օրերի ա սկսում, ես հասկացա, տարբեր նահանգներում, տարբեր քաղաքներում տարբեր օրերի ա սկսում։ Կոնկրետ մեր դպրոցում այս շաբաթվանից ա սկսում։ Մեր տանը մեծ հայլի չկա, այ ժողովուրդ, լոգարանում մենակ փոքր հայլի ա, որտեղ ես ինձ սենց գլխիս հատվածն եմ տեսնում միայն, մազերս ներկեցի, բայց մազը չի տեսել ինչ վիճակում է։ Գնամ Ջեսի մոտ, հետո գնամ խանութ։ Լավ, ինչ որ այա, մազերիս սանրը չեմ բերել ինձ հետ, նաև ինձ հետ չեմ բերել, ինչ չեմ բերել, ժողովուրդ, մազերիս սանր, որ սանրվեմ։ Hello, սաներս էլ որ բերած լինի, դրա համար սենց մազերս բիզ-բիզ ա, ու ֆեն չեմ բերել, հա, հիշեցի, ֆեն, ես միշտ մազերս ճիշտ է չեմ ֆենում, բայց այս չոլկայի հատվածը ֆենում եմ, այստեղ մե ներկը չի անցել, լավ, տպվել է, լավ, ինչևէ, բայց դե, ինչևէ, սենց կմնա, կարևոր մի սանր ունենամ, մի հատ մազերս սանրեմ։ Մի հատ էլ ստեղի մաքրուհիները, որ էս հայլիները սրբեն էսով, լավ կլինի, թե չէ ասեմ սրբեն, որ գոնե մաքուր հայլի ունենանք։ Առավոտյան ամուսիններով Ալեքսին տարանք դպրոց, ճիշտ է, ավտոբուսը բաց էինք թողել, գնացել էր մի քիչ այն կողմ, մեկ ուրիշ երեխա էլ կա, բայց պետք է նախատեսեմ, որ մի քիչ ավելի շուտ տանց դուրս գանք, մի 3 րոպե շուտ գոնե, որ այնտեղ լինենք, որ ոնց որ անցնելուց երեխեն նստի։ Հետո շատ ուրախ է, որովհետև վարորդն էր, ուսուցիչն ա լինում, հենց ուսուցչուհին ա երեխաներին հավաքում ու ուսուցչուհին ունի նաև օգնական, օգնականն էլ էր հետ, այսինքն 3 հոգով եկել էին երեխուն տանեին, այդ առումով շատ ուրախ եմ, հեռախոսի համարն եմ վերցրել, որ ընթացք գրվածել եմ այսօր, համ նայել եմ, նաև բան ենք անում, նավիգեթրով տեսնում ես, որ ավտոբուսը շարժվում է, կանգնեց, որտեղ կանգնեց, ինչ արեց, ուր հասավ այդ մանրամասը, այդ ուսուցչուհու, ինձ թվաց է ուսուցչուհին ա, ոնց որ թե ուսուցչուհին ա, մի հատ նորից կհարցնեմ, բայց դե այդ կնոջ հեռախոսի համարն եմ վերցրել, որպեսզի եթե ինչ-որ մի բան լինի, անպայման զանգեմ, տենց եթե կասկած եմ, էլի ասենք, ինչի 10 րոպե այստեղ կանգնեց կամ ինչի 1 վայրկյան այստեղ կանգնեց, հետո էլ որ կապ ունենամ երեխայի, էլի կարող ինչ-որ մի բան ուզի, հանգիստ լինեմ, որ ամեն ինչ լավ ա։ Մի խոսքով շատ չխոսամ, գնացինք, թե չէ չեմ հասցնի, այսօր լիքը գործեր ունեմ, ժամ 3:10 մինչև դպրոցում ա լինելու, որ հետո դիմավորենք Ալեքսին, տեսնենք ոնց ա անցել իր առաջին օրը։ Ռիկարդոյի 5 աստղանի ռեստորանն ա։ Ինքն էլ հացը կերել ա, եկել ա հանգստանում ա։ Ճանճերը իրան բացարձակ չեն անհանգստացնում, հանգիստ պառկել ա։ Նախորդ օրը հարցնում եք, թե ինչի այս տուկ-տուկ մեքենաներից չեմ վերցնում, կամ ռիկշա, ռիկշա, տուկ-տուկ, նույնն ա։ Ընկերներ ջան, որովհետև վախենում եմ թե տաքսի, թե ռիկշա նստելուց, ամեն դեպքում չեմ ճանաչում վարորդներին, նամանավանդ որ Ալեքսի հետ եմ, ինչ իմանամ, մեզ ուր կտանեն, ոչ փողոցն եմ ճանաչում, ոչ տեղն եմ ճանաչում, որպեսզի ապահով լինեմ, պետք է այդ իրանց բանով, application-ով պատվիրեմ, բայց application-ի համար նորից ինձ հարկավոր է հեռախոսի համար, ինտերնետ ու տենց բաներ, ու դրա համար ես ինձ ավելի ապահով եմ զգում, գիտեմ, որ վարորդը չի շեղվի, ոնց որ մնացած ավտոբուսի ուղևորների հետ կհասնեմ նպատակակետին։ Դա է պատճառը։ Նամանավանդ ասում եմ, որ Ալեքսի հետ եմ, ստեղ շատ-շատ ամենատարբեր պատմություններն եմ լսել, լսում, մի խոսքով ձեր նման ես էլ անհանգիստ եմ լինում, դրա համար ավտոբուսը նախընտրելի է, հեսա ավտոբուս եկավ, նստեմ գնամ։ Եկեք իմանա ինչ եղավ, հարցրի, ասում եմ, բան գրում ա, այդ խանութը, որտեղ գրում եմ, այդ խանութի անունը տվեցի, սենց արեց։ Ու ես պայտակ մոռացա, որ էդի իրանց հան ա, այսինքն այո, գնում ա։ Չբարձրացա, հետո ֆայմեցի, որ ասել եմ, չէ, շատ արագ են մոծակներ են, դրա համար եմ սենց անմանցել։ Բանը, դրա համար չնստեցի ու ոնց որ հենց շարժվեց, շատ արագ են շարժվում, ոնց որ գլխով արեց ու գնում էր արդեն։ Տենց չնստեցի, հիմա մյուսին սպասեմ։ Մենակ հիշեմ, որ հարցնեմ, գլխով երբ որ սենց են անում, նշանակում է, որ այո։ Էս ի՞նչ ա։ Ինչ-որ ավտո էր, չիմացա ինչ էր։ Այսօր նոր տեղ եմ եկել, քանի որ մենակ եմ, ոնց որ ինձ թույլ եմ տալիս մի քիչ հեռուներ գնալ կամ մոտիկներ գնալ կամ ավելի ճիշտ կարելի ասել, մի քիչ ավելի նոր տեղ գնալ։ Այստեղից հարկավոր է փողոցը անցնել, հակառակն են, գիտեք, չէ, Անգլիայի նման է երթևեկությունը։ Դրա համար մի քիչ դժվար է, պետք է լավ կենտրոնանամ։ Այստեղ անջատեմ ու անցնեմ։ Սենց փոքր մատուռ է աղոթելու համար։ Ճիշտն ասած, հարցրել եմ սուպերմարկետ, ասեցին սուպերմարկետը ոնց որ մոտիկ տեղ, ասեցին սա է։ Այստեղ սափրվելու տեղ է, մարդը սափրվում է։ Բայց դուք երևի չտեսաք, մի քիչ հեռու էր։ Գնամ նորմալ սուպերմարկետ կա, թե հետ գնամ ստեղից։ Այս է, մի քիչ լավից վատից սուպերմարկետ։ Գնանք ստեղ ինչ ունեն թարմ։ Բրինձը փակ են ուզում, տոպրակի մեջ, սենց բաց չեն ուզում։ Եվ ալյուր տոպրակի մեջ։ Ginger garlic, համեմունքներ ունեն ստեղ լիքը։ Garlic paste, pink salt, այ աղ է հարկավոր, բայց ոչ pink, շատ են օգտագործում ստեղ pink salt, հետաքրքիր է։ Հիմալայան ունեն։ Թաթա, այս Թաթա ֆիրմա, այս Թաթան շատ հայտնի է, պապենական մի հարուստ մարդ է, որ ազգովի, ասա, ահա, ավտոմեքենաշինություն, այս Թաթան նաև ուտելիքների մեջ կա, ոնց որ պապենական գալիս են, շատ, շատ հարուստ անձնավորություն է, մի օր երկար կպատմեմ իրա մասին։ Ինձ ալյուր է հարկավոր, որ երեխու համար ալաջիներ պատրաստեմ։ Ալաջին չէ, էլի։ Pancake։ Սովորական ալյուր, որ համար հետո կարողանամ դպրոց տանեմ։ Ինչ է։ Premium product Ramji բացա։ Չգիտեմ, չգիտեմ։ Սրանք փլավներն են։ Մեծ մարկետներում մեր իմացած իտալական փլավներից էլ կա։ Փլավը կթողնեմ հետոյի։ Կարող է ստեղ էլ լինի։ Del Monte ունեն։ Del Monte-ն վատը չի։ Կարելի է հատ վերցնել։ Իրանք շատ են գի օգտագործում, հալած յուղ։ Նույնիսկ սենց տոպրակի մեջ է։ Pure cow, մաքուր կովի յուղ, կովի կաթից գի, կովի յուղ էլի, ժողովուրդ։ Երևի թե Ստեղ եմ շարեմ, ինչ վերցնում եմ։ Բրինձ վերցնեմ մի։ Էս ինչ է։ Ա, օծ, օծ չեմ ուզում, այն օրը վերցրի։ Ջալոց էս Cadbury համը տարբեր ա։ Շոկոլադը փորձեցի, համը մի քիչ չգիտեմ որտեղ են սարքում, որտեղից ա գալիս հասնում այստեղ, բայց բելգիականը կամ ամերիկյանի համերը տարբեր ա։ Էլի դերի բանն ա, չէ՞, Cadbury ֆիրմայինն ա, բայց մի քիչ ուրիշ ա շոկոլադի համը։ Այդքան չհավանեցի ստեղինը։ Բայց դե որ շոկոլադ ուզենաս, ոնց որ ուզես, չուզես, կուտես։ Այս ինչ է։ Dark Emerald։ Ես վերադարձա տուն, ընկերներ։ Որոշ գնումներ կատարեցի այդ սուպերմարկետից, իհարկե ամբողջությամբ ոգևորված չեմ, բայց դե անհրաժեշտ որոշ բաներ։ Ալեքսի լանչի հարցն է ինձ համար մեծ խնդիր էս պահի դրությամբ, որովհետև այն ամեն ինչը ինքը սովոր է ուտելու լանչի ժամին, բնականաբար չի կարող այստեղ ունենալ, դա երշիկներն են բան, բայց այստեղ երշիկներից մի քիչ վախենում եմ, ճիշտն ասած։ Հələ պետք է ստուգված մի հատ լավ տեղ գտնեմ, էլի, փորձեմ, հələ որ նոր եմ, ժողովուրդ, համոզված եմ կգտնեմ, բայց ամեն դեպքում այտենց սա էսպես, ես, եթե հիշում եք, Աբու Դաբիում էլ տենց երշիկներ չէի առնում, այնտեղ էլ հավներ հիմնականում բան, այն չի, սենց երկրներում երշիկ եղենը, բայց լավ, հիմա եկեք ընդհանուր ինչ վերցրի, հաց, այս հացերն էլ ես այդքան շատ չեմ սիրում, բայց դե սա է, այս մուլտիգրեն է, մի հատ սենց աղի պեչենիներ, կրակերներ, հա, մյուսը սենց է, ինչ որ կարագի ու կանաչի համով խառնուրդով, կտեսնեմ, փոքր վերցրի, տեսնեմ լավն է թե չէ, մի հատ ափսեները լվալու սպունգ, մի հատ սենց քսվող կարագ, որ մեն որ ասում ա չեղած տեղը պետք ա, կարագ եմ ասում, պանիր չեղած տեղը, պանիր նայում էի, տենց հարմար բան, չգիտա էլի, ինչ որ լավաշ ղի ունեին, բայց բանը դուրս չեկավ, տուփերը շատ ճմրթված բան էր, ինձ թվում էր ոնց որ հին լիներ, դրա համար չվերցրի։ Այս մյուս տոմատ ա սա, լոլիկներն են առանց աղ, առանց շաքարավազ, առանց ոչ մի բան, հա, առանց դաբավկաների, առանց ի այդ խմբի գունաներկերի եւ այլն եւ այլն։ Տենց էր գրած ամեն դեպքում։ Տեսնեմ ոնց կլինի։ Վերցրել եմ ձու, վաղվա համար իրան լանչին բան կանեմ, հացով ձվածեղ կանեմ, դա կդնեմ, ձու, հաց, ձվածեղ կանեմ, կաթ չտեսա հարմար։ Գուցե կար, ուղղակի ինձ ծանոթ չէր տենց։ Այս վերմիշել, որ մտածեցի սենց իրար հետ կանեմ, բայց սոխ, սխտոր, տենց բաներ էլ ա պետք, ընթացք քիչ-քիչ կվերցնեմ մինչև մեծ գնումները։ Բրինձ, բրինձով փլավ կարող ա, կամ վաղվա համար կարող ա բրինձով փլավ սարքեմ, այսօր իրիկունվա համար է, բրինձով չամիչով փլավ, ինքը շատ ա սիրում։ Ալյուր եմ վերցրել փանքեյքերի համար, փանքեյք ստեղ էլ չեն վաճառում, այս ճաշարանում էլ չկա։ Երբեմն լինում ա տենց այն մյուս տեղը սարքում են, բայց այտենց որ գնանք այն մյուս տեղը պատվիրենք մեր ուզած ժամին, չկա։ Եվ աղ, այս ամենին վճարել եմ 790, ինչքա՞, 792 ռուպի 77 կոպեկ իրանց կոպեկներից, հեսա կասեմ ինչքան ա լինելու, սրանք արագ տեղավորեմ, արդեն Ալեքսիս ավտոբուսը գալիս ա, որ գնամ երեխուն դիմավորեմ։ Այս մարդը հեռվից հեռու սենց մտամոլոր գալիս ա։ Տեսնես որտեղից ա գալիս, ուր ա գնում, ավտոներին նայելով։ Ալեքսիս եմ սպասում, ավտոբուսին որ գա։ Եկավ Ալեքսս։ Ստեղ հարմար չի նկարել, հեսա։ Ասում ես, լավ էր դպրոցում։ Նոր ընկերներ ունես, Ալեքս։ Ինչ ես մտածում, բալ։ Mommy, look. It's too. Հա։ See? I see.